Արգելի գործարարներ, սրտանց ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրում։ Մենք ավանդաբար հանդիպում ենք յուրաքանչյուր տարեվերջին, որպեսզի ամփոփենք հասնող տարին և հաջողություն մաղթենք ձեզ գալիք բոլոր նախաձեռնությունների իրականացման ճանապարհին։ Առաջին հերթին իհարկե հակիրճ խոսենք, թե ուր ենք հասել։ Անցած տասնամյակների ընթացքում Հայաստանի իշխանությունները մշտապես առանձնացել են իրենց տնտեսական կարգապահությամբ։ Այս առումով մենք շահեկանորեն տարբերվել ենք շատ շատերից, քանի որ խուսափել ենք արկածախնդրությունից և չհիմնավորված քայլերից։ Ավելին, Հայաստանը մշտապես առանձնացել է կայուն մակրոտնտեսական ցուցանիշներով, հենց այդ պատճառով էլ միջազգային ֆինանսական հաստատությունները Հայաստանը մշտապես գնահատել են որպես կայուն ու վստահելի գործընկեր։ 2015 թվականի աշխարհի տնտեսական զարգացումները նշանավորվեցին բազում բացասական երևույթներով։ Տարվա ընթացքում հումքային ապրանքների, այդ թվում նավթի և մետաղների գները շարունակեցին դրսևորել նվազման միտում, գլոբալ կապիտալի շուկաներում և հատկապես ասիական տարածաշրջաններում տեղի ունեցան կարճաժամկետ ցնցումներ, զարգացող երկրների փոխարժեքները Ամերիկայի Միացյալ Նահանգների դոլարի նկատմամբ շարունակեցին արժե զրկվել, հանգեցնելով բարձր գնաճային միջավայրի ձևավորման, իսկ որոշ երկրներում տեղական արժույթները 1-2 օրվա ընթացքում թռիչքաձև ճշգրտվեցին, հանգեցնելով ներքին ֆինանսական շուկաներում խուճապի։ Այս ամենը զուգորդվեց նաև աշխարհաքաղաքական հակամարտությունների սրացումներով և տնտեսական պատժամիջոցների պատերազմի շարունակականության դրսևորումներով։ Արտաքին աշխարհի վերոնշյալ զարգացումների պարագայում ապահովել մակրոտնտեսական կայունություն, իդեմս ցածր գնաճային միջավայրի և հարաբերականորեն կայուն ազգային արժույթի, ինչպես նաև գրանցել տնտեսական աճ, ակնհայտորեն դյուրին գործ չէ։ Այնուամենայնիվ 2015 թվականի տնտեսական զարգացումների 11 ամսվա փաստացի ցուցանիշները հուշում են, որ ներդրված ջանքերի շնորհիվ մեզ հաջողվել է մեր երկրի տնտեսական միջավայրը հնարավորինս զերծ պահել արտաքին աշխարհից եկող բացասական ազդակների պատճառով էական ցնցումներից։ Այսպես, 2015 թվականի հունվար-նոյեմբերին տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 2.9%, այն դեպքում, երբ տարվա սկզբին փորձագետները ակնկալում էին զրոյական, իսկ որոշ դեպքերում նաև բացասական տնտեսական աճի ցուցանիշ։ Աճեր են գրանցվել արդյունաբերությունում 4.6%, գյուղատնտեսությունում 11.6%, ծառայությունների ոլորտում, իհարկե առանց առևտրի, 3%։ 12 ամսյա գնաճի ցուցանիշը, այսինքն գների մակարդակը նոյեմբերին, նախորդ տարվա նույն ամսվա համեմատ կազմել է 1.9%, իսկ միջին գնաճը 4.1%, այն դեպքում, երբ միջին ամսական աշխատավարձերն աճել են 8.5%-ով, այն դեպքում, երբ որ այն եզակի ժամանակներից է, երբ պետական հատվածի աշխատավարձերը ավելի առաջանցիկ են աճել, քան մասնավոր հատվածի։ Մենք 8.5% աշխատավարձի աճի պայմաններում ունենք 9.7% աճ պետական հատվածի աշխատավարձերի պարագայում։ Պետք է փաստել նաև, որ այս զարգացումները
ուղեկցվել են արժույթային շուկայում հարաբերական կայունությամբ։ Դրամի միջին ամսական փոխարժեքը ԱՄՆ դոլարի նկատմամբ 2015 թվականի դեկտեմբերին նախորդ տարվա դեկտեմբերի միջինի համեմատ արժեզրկվել է 4.4%-ով։ Ընդ որում կարևոր է նշել այն, որ փոխարժեքի նման վարկագիծը համահուն չէ եղել տնտեսական հիմնարարների վարկագծին և մակրոտնտեսական քաղաքականության պատասխանատուները իրենց կշռադատված գործողություններով չեն ստեղծել փոխարժեքի արհեստացի մակարդակ և ապագայում կտրուկ ճշգրտման վտանգ։ Սա է ներկա պատկերը։ Իհարկե, շատ երկրներ ուրախ կլինեին այսպիսի ցուցանիշներ արձանագրելով, սակայն մեր բացարձակ թվերը բարձր չեն, ուստի և մենք մեզ ներկա ցուցանիշներով բավարարված համարել չենք կարող։ Հայաստանին անհրաժեշտ է ավելի բարձր, երկարաժամկետ ու կայուն աճ, որը չի լինի խոցելի արտաքին բացասական ազդակներից։ Միայն այդ կերպ մենք կգտնենք և կզբաղեցնենք մեր արժանի տեղը համաշխարհային տնտեսության մեջ։ Անցած տարի մենք շարունակել ենք բարեփոխումների ակտիվ իրականացման քաղաքականությունը, ինչը չի վրիպել միջազգային կառույցների ուշադրությունից։ Համաշխարհային բանկի Doing Business-ի արձանագրումով Հայաստանը 3 կետով առաջ է շարժվել և 189 երկրների շարքում զբաղեցրել է 35-րդ հորիզոնականը։ Վերջին տարում բարեփոխումների քանակով Հայաստանը ընդգրկվել է ուսումնասիրած երկրների 14%-ը կազմող 3 կամ ավելի բարեփոխումներ իրականացրած տնտեսությունների շարքում։ Հայաստանը նաև առաջընթաց է արձանագրել ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մարդկային ներուժի զարգացման և համաշխարհային տնտեսական համաժողովի համաշխարհային մրցունակություն ցուցանիշում։ Իրականացվող տնտեսական քաղաքականության շրջանակներում, իմ կարծիքով, կարևորագույն աշխատանքը միտված է եղել արտահանման խրախուսմանը։ Այս ուղղությամբ արդեն լավ հիմքեր ենք դրել և դրա արդյունքներն արդեն իսկ տեսանելի են։ Գալիք տարվա ընթացքում պետք է հետևողականորեն շարունակենք մեր աշխատանքը այս ուղղությամբ։ Կառավարությունն անշուշտ մասնավոր ընկերությունների արդյունավետության ուղղակի պատասխանատուն չէ, սակայն կարող է և պարտավոր է նախադրյալներ ստեղծել դրա բարելավման համար։ Այստեղ դեռ շատ անելիքներ ունենք և աշխատելու ենք մեծ ճշգրտությամբ։ Հանքարդյունաբերություն, սննդի արտադրություն ամենալայն իմաստով, ներառյալ ողջ գյուղատնտեսությունը, զբոսաշրջություն, տեղեկատվական տեխնոլոգիաներ, առողջապահական և կրթական ծրագրերի արտահանում։ Սա ոչ լրիվ ցանկն է բոլոր այն ոլորտների, որոնցով թե իշխանությունները, թե մեր գործարար հանրությունը ջանք ու եռանդ չպետք է խնայեն նոր գաղափարների ու նոր ծրագրերի իրականացման համար։ Մենք նոր հնարավորություններ ենք ստեղծել առաջ գնալու համար և միասին պետք է առավելագույնս իրականացնենք այդ հնարավորությունները։ Հարգելի գործարարներ, սրտանց շնորհավորում են ձեզ, գալիք ամանորի և սուրբ ծննդյան տոների կապակցությամբ։ Մաղթում եմ սեր և համերաշխություն ձեր ընտանիքներին, հաջողություններ ձեր ձեռնարկներին։ Վստահ եմ, որ դուք ունակ եք ամենահամարձակ ծրագրերը իրականացնելու և առաջ տանելու։